Hadi İmamoğlu. Yeri daha sert tutayım mı? 10 tane rapa ismer. Serum da. İnka çi pat geratsın oğlu laf. Çişt. Abdele. Çişt doğretim oğlu. Norovede ve dilaganıtyan mı? Çişt abdel. Nişanakum e ասը խոսքով ապրել, ասը խոսքը լսել, ասը խոսքով առաջ մտնել։ Եվ այսօր մեր երիտասարդությունը ճիշտ է, եկեղեցին մոտ է, եկեղեցին կանգնած է, հին եկեղեցին գյուղի դեպքում է սա, Հացիկ գյուղի եկեղեցին է սա։ Կարող եք կանգ առնենք այստեղ ժողովուրդ ու զենատեսներ, թե ոչ։ Եվ իմ ուրեմն մեր երիտասարդությունը եկեղեցու հետ որոշակի իմաստով, համեմատական իմաստով կապված է ավելի, թե առաջներում, բայց ուղղակի մեր երիտասարդությունը այսօր եկեղեցի, որ մտնում է, եւ դրա մեջ լավ բան գտնում է, եւ դրա մեջ վատ բան է տեսնում ինչ իմաստով։ Լավ բան գտնողը ինքը հասկանում է, որտեղ է մտել, հասկանում է, որ այդտեղից կարող է ճշմարիտ դիտություն ունենալ, ճիշտ ապրել, ճիշտ քայլել, ճիշտ խոսել, ճիշտ դաստիարակվել ու դաստիարակել։ Իսկ այն մի զանգվածը, որը որ մտնում է եկեղեցի, վատ իմաստով որն է, որտեղ ինքը եկեղեցին չի տեսնում եկեղեցի ու աստծո ճշմարիտ մի վայր, որտեղից կարող է իր կյանքը ճիշտ ձևով դասավորվել և կազմակերպել իր կյանքը ճիշտ, այլ տեսնում է մի տեղ, որը որ այսօր մեր ժողովրդի մոտ հատկապես երիտասարդների ու հատկապես աղջիկների մոտ դարձել է մի կոպիտ բան օգտագործել, պրեստիժ մի վայր, սելֆի անելու և տեղադրելու համացանցերում, որ տեսեք, ես այսինչ օրը գնացել էի, ենթադրենք, այսինչ եկեղեցի։ Հիմա ուրեմն այս դեպքում ինչ է նշանակում, հոգևորականները օրեգան հազար անգամ նկարեն իրենց ու տեղադրեն, թե մենք եկեղեցու ցելանք, եկեղեցի մտանք, սենց անի։ Ուրեմն վատ կողմը սա է, որ մեր երիտասարդությունը ճիշտ է, մտնում է եկեղեցի, խաչանում է վրա, բայց պարտադիր կերպով սելֆի անում նոր դուրս է գալիս, և սա պարտադիր լի ցույց տա բոլորին, որ տեսեք, ես այսինչ օրը եղել էի եկեղեցու։ Եվ սա կարող է ինչ-որ մի զանգված նկատի թե տարածելու միջոց է, բայց սա տարածելու միջոց չէ, սա էլի կրկնում է եկեղեցին աստծուն չտեսնել միջոց։ Ուրիշ բան, եթե մեկը թատրոն է գնացել, կամ ինչ-որ մի ֆիլմ տեսնելու է գնացել, ինչ-որ մի բանի է գնացել, հա, նկարի ու ասի, թե գիտես ինչ կա, հայ ուրեմն այդ իմաստով վտանգ էստեղ, եթե մեկը ինձ ասի օրինակի համար ցույց տա, ու ես տեսնեմ, թե ինքը ինչ-որ մի թատրոն էր գնացել, կամ ինչ-որ մի ներկայացում էր գնացել, և տեղադրել է համացանցում, և հետաքրքիր է սա, ուրեմն ես սիրով կհետաքրքրվեմ, ես էլ կուզենամ այդ ներկայացումը նայել կամ դիտել, բայց որ խոսքը գնում է եկեղեցու մասին, եկեղեցու մեջ տարբեր կողմերից նկարվել և այլն ու տեղադրել համացանցում ու անպայման տակը նշելով, որ այսինչ օրն էր ինքը գնացել, սա ուզում է ինքը ցույց տա մյուսների, որ տեսեք, ես այս մի օրը այս գործն էի արել, եկեղեցի գնալը գործ չի։ Մենք ամեն մեկս, որ գնում ենք մեր տները գոնե ամենավերջում երեկոյան, սա գործանել չի, սա մեր տուն գնալ է, ամեն մեկս մեր բնակարան գնալ է, իսկ Աստծո տունը արդեն բոլորիս բնակարան, մենք պարտավոր ենք Աստծո տուն բոլորս գնալ և ամեն օր գնալ, դա մեր առաջին։ Այս իմաստով երիտասարդների ես խորուրդ տիպրել այդպեսին տալիս եմ, որ մեր երիտասարդները գնան եկեղեցի, բայց հասկանալով, որ գնում են մի վայր, որտեղից կարող է ճիշտ առնել իրենց կյանքը, ճիշտ սկիզբ դրվել իրենց կյանքի, և կարողանան ճիշտ ապրել, ճիշտ խոսել, ճիշտ քայլել, ճիշտ մտածել և ճիշտ դաստիարակել։ Այլապես խուլիգանն էլ է մտնում եկեղեցի, և այդ նույն խուլիգանն էլ նույն հաջողությամբ, նույն հանցագործն էլ նույն հաջողությամբ կարողանում է լուսանկարվել, ֆոտոներ անել,
Իսկ 7 աղբոր Սուրբ է կոչվում։ Շատ սիրում եմ։ 7 եղբոր Սուրբ է կոչվում։ 7 եղբոր Սուրբ։ Այո։ Սինը 7 աղբոր է սարքել։ Այդ այնց 7 աղբոր Սուրբ է կոչվում, սա։ Տարածքը ժողովուրդը գիտի ավելի շատ ծակքար իմաստով։ Ծակքար։ Ծակքար, որտեղ ներքևում մի քար կա, ծակքար։ Սին հացի գյուղում է ինքը գտնվում։ Ինքը հացի գյուղի տարածքում է, հացի գյուղում է գտնվում, հա։ Հացի գյուղի վարչական տարածքի մեջ է մտնում։ Եվ շաքին պատմություն ունի մեր Հայաստան աշխարհի հնագույն վայրերից մեկը։ Ինքը ոնց որ գետնի տակը, հա դերը։ Ինչպես գետնի տակը ոնց որ։ Հա։ Այստեղ ինչպես։ Դե բնականաբար այստեղ այդպես պատերակ բան։ Այսինքն սա խորանը է ժամանակին։ Այո։ Ամեն անգամ իրաց ավանդա խորոշվում այդպես որպես Սուրբ Սեղանի մասին։ Ինքը ինչ որ որ դարանի, որ 4-ից սկսվել է, մինչև 6-րդ դար, որտեղ ինքը մաս-մաս է գառուցվել եւ ավարտը 5-րդ դարի մինչև վերջն է, մինչև մոդավոր 6-րդ դար։ Ինքը մաս-մաս է դեր։ Առանձին, այդպես 7 երկու Սուրբ գիտեն ժողովուրդը սա, իրենց այդպես է հայտնի, իսկ դե որտեղ է 7 երկու Սուրբը, 7 աղբեր, աղբեր բառն օգտագործվում հիմնականում, 7 աղբոր Սուրբ, իսկ դե որտեղ է մեր ժողովուրդը, հստակ մի մեկնաբանություն ունի, ծակքար, ծակքար, որ ասում են, արդեն մեկից հասկանալի է, թե խոսքը որտեղի, ինչտեղի մասին։ Ծակքարը, որ ժողովուրդը նպատակ է պահում, ինչպես Վարձնի եկեղեցին, հարևանությամբ ծառը որ կա, Վարձնի վանքի, այդպես այս եկեղեցու հարևանությամբ է մտնում ծակքարը, որ ժողովուրդը նպատակ պահելով քարի միջով անցնի քարը։ Որ դիան դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ են ինձ Սուրբ Երեսիան քո, Եգես Երկայություն քո, Երեսին կամ քո, որպես էլ ինձ երկրի, ասաց մեր հանապազոր դու մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թող մերոս պարտաբանած, և իտանիրս մեզ իպործություն, այդ բրգյած մեզ իչարե, զիքո Երկայություն և զորություն և խարք հավիտյանս ամեն պահպանիչ, Եվ հույս ավադացելոս Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, ազգիս Հայոց, եկեղեցիս Հայաստանյայից, Հայաստան աշխարհս բնակիչս, ընդհովանյով Սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղության, Բրգյա, ազատյա, հերևելի և աներևույթ Թշնամուի, արժանավորյալ Գողության հարավորել, ըստ քեզ ընդհով և ընդցեփող հոգուիդ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից։ Ամեն։ Հա, ինչքան խաչքարեր կան։ Այո։ Սուրբ Հովհաննեսի նման ինքը տարածք է։ Նո, վերևում էլ խաչքարեր կա։ Այո։ Շատ շատ սիրում ընդեղ բանը։ Դարները փակել են։ Հա։ Դարները փակել են։ Այն ներքևն է ծակքարը։ Հա։ Հա, ծառների տագն է։ Այն էլ ոնց որ ջրերի համար ինչ որ հա ճանապարհի տակով հա շատ սիրուն դեր ասում է առանձին մի հատ այցելենք այ բաց է ծակքարը էս հա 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 տեսա հա մեծ քարը հա էս դիմացով սենց նայուղի հա տեսա մեջտեղը սենց Ես բնականից բնականից է սա բացած չի սենց հենց ինքը եղել է այսքան արանքից 180 կիլոգրամանոց մարդ ասում է այդ անցքից այստեղ բաներ կար քաշկինակներ բան ժողովրդի գալիս էր դստնապատակով կար ես այդ բանով նայեցի բայց փաստորեն
մաքրել է Տեր հայրը, որտեղ տարածքը այլևս պատկանում է եկեղեցուն էս, որտեղ նախկինում չի պատկանել, բայց հիմա այլևս պատկանում է հայ առաքելական եկեղեցուն տարածքը, իբրև սեփականության իրավունք։ Դեր բախտաբար Սուրբ Հովհաննես այդ մեջ չի, այս տարածքն էլ Սուրբ Հովհաննեսի նման էր, բայց հիմա այդ բայց շատ գեղեցիկ է Տեր այս ծառերը։ Ինքը հրաշքույթ էր, ասի տեղանքին դա, որ եղանակը բանել էր, կամ իմ պահը, պտի գա ինստեղ ճաշեին, ինստեղ պտի ճաշեին։ Բոլորն էլ ընկերներ են, բայց ոնց ճիշտ ընկերոջ հետ ընտրես Տեր այս։ Հիմա ճիշտ ընկերոջ ընտրելը հետևյալի մեջ է, նախ մենք ամեն անգամ պտի Աստծուս խնդրենք իմաստնություն, որ Աստված մեզ իմաստնություն տա, որ մենք կարողանանք բոլոր հարցերում ճիշտ կողմնորոշվել, և առավել ևս ընկերության հարցում ճիշտ ընդրություն կատարել, որովհետև մենք տեսնում ենք ընկերության տարբեր շերտեր, և ուրեմն մեզ պետք է տարբերել լավը ու մեկել վատը, վատը բնականաբար մենք պետք է հասկանանք, որ այդ վատի մեջ մեղքի բաժինը ամենամեծն է, և ամեն վարկյան մեղքով թաթախված, իսկ լավ ընկերոջ հետ շփումը մեղքից զուրկ լինելն է։ Հիմա ոմանք երբեմն ասում են, դե լավ ընկերն էլ կարող է մեղավոր լինել, կամ կարող է սխալվել, անսխալական մարդ չկա, բայց մենք լավ ընկերոջը պետք է ընտրենք, այն ընկերոջը, դարձյալ կրկնում եմ, որը Աստվածաման, որը Աստծուց երկյուղ ունի, և Աստծու երկյուղով առաջնորդվող և ապրում է։ Շատ ու շատ մենք էլ ունենք մեր շրջապատի մեջ ընկերներ, որ շատ լուրջ մարդիկ են, բայց ամեն Աստվածաման, կապ չունի, ով ինչ դիրքի, ինչ պաշտոնի է, ինչ առաջնորդության մեջ է, որ խավից է, բայց և Աստվածավախ է, և հասկանում ես, որ այն նման մարդու հետ, քանի որ Աստվածավախ է, աշխատում է հեռու մնալ, զերծ մնալ մեղքերից, աշխատում է մեղքի մեջ չթաթախվել, և եթե անկախ իրենից Սատանան են դրտել է, որ ինքը հայտնվում է մեղքի մեջ, վարյան առաջ վազում է եկեղեցի, վարյան առաջ վազում է դեպի հոգևորականը, վազում է դեպի մեղքերի թողություն գտնելը, իսկ այն մեր ընկերների, այն մյուս զանգվածը, որը որ նման վիճակը կտեսնի ամոթալի, ծիծաղելի, երբեմն ձեռ առնելու վիճակ, ուրեմն վարգյան առաջ պետք է այն նման ընկերներից հեռու մնալ, որովհետև իրենց մեջ պաստորեն Սատանան ավելի մեծ ներգործություն ունի, քան թե կարող էր ունենալ Աստծո, որովհետև իրենք ավելի շատ մոտ են Սատանային, ավելի լավ են ճանաչում Սատանային, քան թե ճանաչում են Աստծո, որովհետև դարձյալ կրկնում եմ, շատ ու շատ անգամներ, շատ ու շատ դեպքեր տեսել եմ, տղաներ են, մի քանի տղաներ, որ հասկանում ես ընկերներ են, երկուսի երեկա եկեղեցու մոտից անցնելով ասում են մտնենք եկեղեցի, այն երկուսի երեկա ասում են հետո կմտնենք, հիմա եթե ես իրենց ընկերներից եմ, իրենց մեջ եմ, ուրեմն ես այդ հետո ընդրող ընկերներից պետք է աշխատեմ խուսափել են դեպքում, երբ որ հազար անգամ խորհուրդ խելաք տալուց հետո չեն ուղղում, ուրեմն ես պետք չէ որ շփվեմ, իսկ այն ընկերները, որոնք որ պարտադիր կերպով մտնում են, մի հատ մտնենք եկեղեցի, աղոտ կանենք դուրս կան, ուրեմն սա ընկերներ, անկախ դարձյալ կրկնում եմ, իր պատկանելությունից ինչ հարուստի զավակ է, աղքատի զավակ է, ով է, ով չի, ղեկավար է, բանվոր է, բացարձակապես կապ չունի, բացարձակապես, եթե ընդրում ենք Աստվածավախ ընկերոջը, ուրեմն մենք ընդրում ենք ճիշտ ճանապարհ, ճիշտ ընկեր, իսկ եթե մենք հուսաբում ենք Աստվածավախ ընկեր ունենալուց, ուրեմն բնականաբար մենք շատ մոտիկից ողջագրվում ենք մեղքը, գրկում ենք մեղքը, ապրում ենք մեղքով, և նման վիճակում մենք այդ մեր ընկերների հետ միասին մեկ օր հայտնվելու ենք նա վիճակի մեջ, որը որ այլևս չի կարող ֆերմությունը դառնալ, գործանարար է, դրա համար մենք ընկեր ընտրելուց ընտրենք լավին, պիտի հասկանանք բարեգործ ընկերոջը, պիտի հասկանանք բարին կամեցող ընկերոջը ընտրել, պիտի մենք տեսնենք, որ այդ ընկերը նեղը գտնվող մարդ հասնում է վարյան առաջ,
վարյան առաջ օգնում է, օգնության ձեռք մեկնում է, եթե ինքն էլ չի կարողանում, ազում է եկեղեցուց բրկություն գտնելու տվյալ անձի համար, հոգևորականից տվյալ անձի համար բրկություն գտնելու, դիմում է մարդկանց տվյալ անձի բրկության համար, մեզ այն նման ընկեր։ Իսկ այն ընկերը, որ տեսնում է, մեկը ներության մեջ է, բայց իբրև թե չի տեսել ինքը, դա մեզ իրականության մեջ ընկեր չէ, որովհետև մեկ օր, եթե մենք էլ ներության մեջ լինենք, այդ մեր ներությունն էլ ինքը չի տեսնում։ Այդ մեր ներության ժամանակ էլ ինքը խորհուրդ խրատ մեջ չի տալ, ճիշտ ճանապարհ ցույց չի տալ, որովհետև ինքն էլ չգիտի ճիշտ ճանապարհը։ Եվ այդ իմաստով մենք ընկերություն ենք ներված, դիտրենք աստվածաբար, սիրով լցված, որովհետև ամեն ինչի մեջ մենք պիտի հասկանանք, որ ամեն ինչի մեջ առաջնային է սերը, ամեն ինչի հանդեպ առաջին հերթին է սերը։ Ընկերը պիտի սեր ունենա իր մեջ, ընկերոջ հանդեպ։ Այդ սիրո մեջ մտնում է ցավալը, մտնում է ներելը, մտնում է զղջալը, մտնում է նվիրվելը, մտնում է օգնելը, ճանապարհ գնալը, նեղության պահին կողքին կանգնելը, ամեն ինչ մտնում է սիրելու մեջ։ Իսկ եթե այդ ընկերների մեջ գեդեր կան, որ կա, իսկ գեդեր կան, որ բացակա է, ուրեմն դա ընկերություն։ Այդ խրատը լավ ասցիք, շատ հաճախ սխալ խրատ են տալիս, սխալ իմպուլս են տալիս։ Այո, դրա համար այդ սխալ խրատի մեջ մենք պետք է ունենանք այդ իմաստությունը, որ կարողանանք այդ խրատի մեջ մենք հասկանանք սխալ է խրատը տված, ճանապարհը սխալ է, ուրեմն մենք դրանից վարյան առաջ հեռու կանգնենք, փորձելով այդ ընկերոջն էլ, որտեղ մենք սիրում ենք մեր ընկերոջը, այդ ուրիշ բան է, որ ինքը փաստորեն չի սիրում մեզ, եւ ուրեմն մենք սիրելով մեր ընկերոջը փորձում ենք խրատել, խրատ տալ, որպեսզի ինքն էլ հետ դառնա այդ սխալ ճանապարհից, որը որ մեզ է խորհուրդ։ Իսկ դա գիտակցելու համար շատ մեծ բան պետք չի, աստվածաբանություն պետք չի փակվում, դասը համալսարան պետք չի, որ մարդավա։ Ընդամենը ինքը պետք է հասկանա, որ դա սխալ է, իսկ այդ հասկացողության համար պետք է դնդրանք աստված, եւ ինքը դա միանշանը կհասկանա, կպատկերացնի իր ճանապարհը։ Հիմա մենք ճանապարհ ենք տանում, տեսնում ենք աջ եւ ձախ կողմերով ոչ ընդհանալի ճանապարհ, եւ սա է ճիշտ ճանապարհը այս պահի համար, մենք ընդհանում ենք ճիշտ ճանապարհով։ Ավել բան մեզ ինստիտուտ համալսարան ավարտել պետք չի, որ մենք հասկանանք, որ այս ճանապարհն է ճիշտ։ Բայց եթե մեկը կողքից մեզ ասում է, չէ, այս մի գնա, որովհետև այս շրջադարձի ժամանակ ինչ-որ բան կա, դժվարություն կա, չենք կարող, այս աճով, ու մենք էլ չունենանք այդ կան իմաստություն, որ աճ ճանապարհը ընտրենք, բնականաբար հանդիպելու ենք վարյան անց փորձանք։ Եղավ, որ մեզ մեր ընկերը սա ճանապարհ։ Իսկ այս ճանապարհը, այսինքն Քրիստոսի ճանապարհը, միանշանակ ցանկացած ճանապարհ, պատվիրանների ճանապարհն է, ճանապարհ, ուրեմն ճշմարտության ճանապարհը, ներկայ Աստված ճանապարհը, որովհետև մենք մեր կյանքի ընթացքում, որ փորձաշրջան է մեզ այստեղ այս կյանքը, այս փորձաշրջանը ցանկացած մեր քայլը դեպի Աստված ճանապարհը։ Եթե մենք ճիշտ ենք քայլում, դեպի Աստված ենք քայլում, փաստորեն, իսկ եթե մենք սխալ ենք քայլում, սխալ ճանապարհ, ուրեմն մենք ընդունել ենք Սատանայի ճանապարհը։ Դրա համար մենք ունենք երկու ճանապարհ, երրորդ ճանապարհ չունենք, մենք ունենք երկու ճանապարհ, մեկը դեպի Աստված ճշմարտ, մեկը դեպի չար ու փորձը։ Ըստ այդմ մեր ընկերությունն է, մեր շրջապատն է, մեր հասարակության մեջ մեր ընդունությունն է, իմաստությամբ ընտրենք այն հասարակությունը, որը մեզ ինքն մեզ հետ գնալու տանելու ենք դեպի Աստված, դեպի ճշմարտություն, ճիշտ ճանապարհ, մեկ եմ ձերց ենք գնալու, հեռու ենք մնալու այն ընկերությունից, այն շրջապատից, այն միջավայրից, որը որ մեզ տանում է դեպի գործանը, դեպի Սատանան։ Իմ խորհուրդը երիտասարդներին սա է, որ Աստված իմաստությունը դա մեր բոլոր երիտասարդներին, մեր մեծերին է, ինչ չէ նաև, մեր ծնողներին նույնիսկ, որովհետև այնպես չէ, որ մենակ երիտասարդներն են սխալվում ու մեծերը շատ ճիշտ են, բայց որ մենք հիմա մեր ապագան, մեր ամենելիքը երիտասարդներ, սա համար երիտասարդներին շեշտ, բայց բոլորն էլ ունեն
մասնության կարիք, բոլորը շուշ կարդալու կարիք, բոլորն էլ ունեն լրատվելու կարիք Աստուծոից, որ Աստված բոլորին մասնություն տա, հետո լրատվա, շնորհ տա, որ կարողանան Աստծո ճանապարհով քայլել եւ երբեք իրենց ճանապարհը չի լինելու, կարճի հանդիպելու, այլ մենակ լինելու է ավերժական քաղցր եւ դարբությունից զուգել Աստծո օրհնությունը, օգնականությունը, ամենիս։